Թիմ Տելեկոմ Արմենիայի Շեյք խաղարկության գլխավոր նվերը հասավ հաղթողին։ Volkswagen ID.4 էլեկտրական մեքենայի նոր սեփականատերը Վանաձորի բնակիչ 22-ամյա Ջանիբեկ Հարությունյանը։ Պատահականության սկզբունքով պատահական թվերի գեներատորից հենց նրա կտրոնն է ընտրվել։ Շնորհակալություն եմ հայտնում թիմին Ամանորյան նվերի համար, շնորհավորում եմ իրանց Ամանորը, թողեց ձեր նվերները մի շարունակական եղնեն, բոլորն էլ զգան են, ինչ ես եմ զգացել։ Շեյք գովազդային վիճակախաղը այս տարի հնարավորություն տվեց Հայաստանում գործող մյուս բոլոր օպերատորների բաժանորդներին ևս մասնակցել խաղարկությանը։ Մասնակցելու համար պետք էր ներբեռնել My Team հավելվածը, այնուհետև օրը մեկ անգամ թափահարել հեռախոսը ու ստանալ թվային ու առարկայական նվերներ, նաև Volkswagen ID.4 էլեկտրական մեքենան շահելու հնարավորությունը։ Խաղարկությունն ուղիղ եթերում էր։ Ամանորին ընդառաջ Թիմ Տելեկոմ Արմենիան ևս մեկ Volkswagen ID.4 էլեկտրական մեքենա կնվիրի իջևանցի Գայանե Գաբրելյանին, որը խաղարկության ընթացքում չհասկանալով, թե ինչի մասին է խոսքը, նշել էր, որ չի մասնակցել։ Ինքը Շեյք տերմինին ծանոթ չի եղել։ 7 անգամ արելա, որից մեկը ես, ուղղակի այդ բառը ես չգիտեի, որ խաղարկություն կար, որ մեքենա էր խաղարկվում, այդքանը գիտեի։ Թիմ Տելեկոմ Արմենիան ամփոփեց խաղարկությունը, մասնակիցները շահել են 14 սմարթֆոն, 3 ինքնագլոր, 1500-ից ավելի ականջակալ, հավելյալ շեյքելու շուրջ 300,000 պրոմոկոդ։ Շեյքը Թիմ Տելեկոմ Արմենիայի այս տարվա ամենախոշոր նախագծերից է, որի շնորհիվ ընկերությունը փաստացի 2 ընտանիքի պարգևեց ամանորյա հրաշք։ Լենա Կարապետյան, ժամը լրատվական։